հայկական ժամանակ օրաթերթ Մերի Խաչատրյան, պարոն վարչապետ, օրերս Դիլիջանում հայտարարեցիք, որ մեջբերեմ, եթե եկեղեցին ուզում է քաղաքականությամբ զբաղվել, ոչինչ չի խանգարում, որ կուսակցություն ստեղծեն։ Սրան շատ արագ հետևեց Մայրաթորի արձագանքը, որտեղ ասվում էր, մեջբերեմ, եթե ոմանք ուզում են եկեղեցագիտությամբ զբաղվել, կարող են փորձել ընդունվել հոգևոր ճեմարան, եթե իհարկե հաղթահարեն ընդունելության համար սահմանված կրթական շեմը և համոզիչ փաստարներ ներկայացնեն առողջական բարվոք վիճակի վերաբերյալ։ Պարոն վարչապետ, ինչպես կարձականքեք եկեղեցու այս արձագանքին և ըստ ձեզ ինչու Մայրաթորը չի հաշտվում ժողովրդի ընտրության հետ, խոսքը 21 թվականին տեղի ունեցած արտահայտ ընտրությունների արդյունքների մասին է և շարունակում են պահանջել ձեր հրաժարականը։ Ես ձեր մեջբերումից հասկացա, որ եկեղեցու որոշ ներկայացուցիչներ անցել են վիրավորական բառապաշարի, բայց ես չեմ պատրաստվում վիրավորական բառապաշարով հակադարձել։ Ես ընդամենը հետևյալը կասեմ, ես ընդհակառակը, եթե եկեղեցու մասին իմ արտահայտությամբ անպատեհ մեղադրանքի ֆոն եմ ստեղծել իրենց հոգևոր ծառայությունը բարեպաշտ և ազնիվ ձևով իրականացնող բազմաթիվ այլ հոգևորականների նկատմամբ, ես ուզում եմ նրանցից ներողություն խնդրել։ Ինչ վերաբերվում և ձեր հայտարարության հեղինակներին չեմ հակադարձի վիրավորանքներով, որովհետև քաղաքական մրցակիցներին վիրավորելը ճիշտ ժանր չէ, ես տեսնում եք, որ ես փորձում եմ այդ ժանրից հրաժարվել։ Ինչ վերաբերվում է հոգևոր ճեմարանի մասին էր խոսքը։ Այո, նշել էին, ովքեր ցանկանում են հոգևոր եկեղեցագիտությամբ զբաղվել, կարող են ընդունվել հոգևոր ճեմարան։ Եվ եթե համոզիչ փաստարկներ ներկայացնեն առողջական բարվոք վիճակի մասին, ինչպես նաև հաղթահարեն կրթական շեմը սահմանված։ Դե ես հույս ունեմ, որ հոգևոր ճեմարանը ավարտած և բարձրաստիճան պաշտոններ զբաղեցրած բոլոր անձինք հոգևոր ճեմարան ընդունվելիս և ավարտելիս բավարար փաստարկներ և փաստեր ներկայացրել են իրենց հոգևոր, մարմնական, ընդհուպ միջև սեռական առողջության վերաբերյալ։ Համոզված եմ ես դրանում, որ ներկայացրել են, այնպես որ մտահոգվելու մեծ բան չկա։ Շնորհակալություն։